Սիրելի հայրենակիցներ, մենք տեսնում ենք ուրեմն Կարապիլիջի մատույցներում, թե ինչպես են քաշքշում կանանց, սա աննախադեպ է, սա աննախադեպ է, սիրելի հայրենակիցներ, հայր ավետիսն է էստեղ, ես չգիտեմ հիմա ում են փորձում առևանգել, վայ ես ինչ են անում, ժողովուրդ հնարավորություն տղաներին համատարած, կարևոր չի, քայլի բոլոր տղամարդկանց, բոլոր տեսեք ինչ է կատարվում, սիրելի հայրենակիցներ, ուրեմն տեսեք ինչ են անում, բոլոր տղամարդկանց ուղղակիորեն գողանում են եւ առևանգելով տանում են, սա ահա այստեղ ատեր, վայ, ես ինչ արեցին, հա տեսեք այսպես առևանգում եւ տանում են, միջազգային կառույցներ, թքեմ ես ձեր երեսին, միջազգային կառույցներ, տեսեք ինչ ա կատարվում, այստեղ Տեր Ավետիսն ա, Տեր Արամը, հա կներեք, Տեր Արամն ա, խառնել ենք, հա, տեսեք ինչ են անում, բոլորին, սա որս ա, յաշմաների նման վրա են տվել ժողովրդին, տեսեք ինչ են անում, սա սարսափելի ա, միջազգային կառույցներ դիմում են որպես քաղաքական գործիչ եւ իրավապաշտպան, նախին իշխանությունների ժամանակ այսպիսի բան լիներ, 3 վարկյան հետո բոլոր դեսպանները այստեղ կլինեին, տապալում են գետնին արական սերի բոլոր ներկայացուցիչներին, բոլոր տղամարդկանց, եւ եթե կանայք փորձում են օգնել, բոլորին հրում են, բրդում են եւ առևանգում են, ուրեմն Տեր Արամն աստեղ, սրբազանը այստեղ է, մեջն է, հա ահա այստեղ է սրբազանը, խնդիրը ուրեմն ես նույնիսկ չեմ էլ տեսել, որ սրբազանն այստեղ է, այո, խնդիրը ուրեմն սրբազանին, ինչպես հասկանում ենք, հա սրբազանը քայլում է, պատմության կարիքը չունի, ես դիմում եմ հիմա միջազգային բոլոր կառույցներին, սա բեսպրեդելա, տեսեք քանի շարքա քայլում, տեսեք ես նույնիսկ չէի տեսել, որ սրբազանը էստեղ է, սրբազանը քայլում է դեպի, ենթադրում եմ Մաշտոց, Պրոսպեկտ, Խաչմերուկ, որտեղ մեր զոհերի ծնողներն են խաղաղ անհնազանդության ակցիա անում, ուրեմն սրանք այս կարմիր եւ սև բերետավորները առևանգում են սրբազանի կողքով քայլող բոլոր տղաներին, բոլոր տղամարդկանց, եւ երևի թե ինչ որ ծրագիր ունեն, ես գիտեմ, որ իմ ուղիղ եթերներին հետևում են նաեւ միջազգային կառույցները, հիշեք, որ ձեր երկակի ստանդարտները մի օր մտնելու է ձեր համապատասխան տեղը, դուք չեք կարողանալու ձեր աշխարհակաղակական շահերը լուծելու համար շարունակել աչք փակել այս բեսպրեդելի, այս բռնապետության վրա, սա բեսպրեդելա, սա բռնապետություն է, ագելի քաղաքացիներ ո՞ս են գալի, երբեք ինձ մասից ո՞ս են ահա, ահա սրբազանն է, ես նորից ցիտում եմ մարդու իրավունքների եվրոպական կոնվենցիան, որի հիմնարար սկզբունքներից մեկն է, որ եթե իշխանությունների անօրինականությունների դեմ պայքարում ներ պետական օրենսդրությունը չի բավարարում, ապա քաղաքացիները ըստ մարդու իրավունքների եվրոպական կոնվենցիայի իրավունք ունեն խաղաղ անհնազանդության ակցիաների, սա ահա բարձրացած է,
Սրբազան ինչով կբացատրեք այս բռնարարքները? Գաղտնին են պաշտպանում։ Այո։ Ես երկրում մի գաղտոտ կա։ Այո։ Բա ինքը ժողովրդավար էր, ինքը ժողովրդավարության բաստիոն էր, ժողովրդավարության բանտիկներ, լամպճկաներ, թիթեռներ։ Սրբազանը մոտենում է զոհվածների ծնողներին, որոնց հետ առավոտից ես ինքս մասնակցում էի խաղաղ անհնազանդության ակցիային, ահա։ Մաշտոց Թումանյան խաչմերուկում զոհվածների ծնողներն են, որոնց հետ առավոտից ես ինքս մասնակցում էի խաղաղ անհնազանդության ակցիաների։ Հիմա Բագրատ Սրբազանը մոտենում է ծնողներին։ Ես լավ գալիս եմ, տանից։ Սրբազանի! Սրբազանի ընտանում, ժողովուրդ, Սրբազանի փողացան, Սրբազանի ներ բորձում տանել ժողովուրդ, ժողովուրդ։ Լայս ծնողներին ինչ են։ Տեսեք ինչ են անում ծնողներին, տեսեք ինչ են անում։ Տեսեք ինչ են անում, փարձեցին բռնություն գործադրել նաև Սրբազանի հանդեպ, հիմա տեսեք ինչ են անում ծնողներին, տեսեք ժողովուրդ, ինչ են անում ես վայրենիներ ես, տեսեք ինչ են անում ծնողներին, տեսեք, Հուրքին սարան են։ Ուրեմն ծնողներին, զոհվածների ծնողներին, ահա, տեսեք ինչ են անում։ Կարակ մի միլիոն մարդ տանի։ Տեսեք։ Տեսեք, տեսեք, տեսեք։ Գերեք, յաշմաները ձերքիս հրեցին և հեռախոսս ընկավ գետնին, ես շարունակում եմ, ուրեմը ուղիղ եթերը, սա ասում եմ, միջազգային կառույցներ, թքեմ ես ձեր երեսին, դուք երկակի ստանդարտներով վիժվածքներ եք, վիժվածքներ։ Իրա պրեմիան տվել են, կցել են ժողովրդի մեջ, անամոթներ, անամոթներ, նույն ձևի սրանք ծառայելու են Ալիևին։ Մենք տեսանք, սիրելի հայրենակիցներ, Դավիթն է այստեղ, Արցախի խորհրդարանի պատգամավոր։ Դավիթ, քիչ առաջ մենք տեսանք, ինչ բռնություն իրականացրեցին
Այո։ Տեսեք հլա այն մայթին, քանի կարմիր բերետավորակ ամնաց, կարմիր ու սև բերետավորակ ամնաց։ Սով։ Տեսեք ոնց են մարդկանց հունից հանում, բարև ձեզ։ Այո, սա բեսպրեծելա, մենք ուղի եթերում եք ասեք։ Այո, ինձ էլ բրդեցին, հեռախոսս ընկավ, բայց ես… Այո։ Դուք տեսաք, փորձեցին հրել նաև Սրբազանին քիչ առաջ… Այո։ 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 Ամեն ինչ օրենքով, սիրելիս, օրենքով, հիմա միատ նայում ենք, թե դիմացի մայթին, հլը տեսեք, քանի շարքով են կանգնած մահում։ Այսարը դեպցին, ամենակցիվ սայա մուշտեղ։ Հա, մենք տեսնում ենք, թե ինչպես են պահում ժողովրդավարության բաստիոնի մարմինը, ժողովրդավարության փարոսի, տեսեք, քանի շարքով են պահում ժողովրդավարության փարոսի, հլը նայեք, գալիս են ժողովրդի վրա, հլը նայեք, եկան, գալիս են Հայաստանի Հանրապետության քաղաքացիների վրա, պահպանելով ժողովրդավարության բաստիոնի ծանրակաշ մարմինը, տեսեք ինչ ա կատարվում, տեսեք ինչը ժողովրդավար է, ինքը սիրում է, ինքը խոնարհվում է ժողովրդի առաջ, ինքը ասում է, դուք կարող եք կառավարության դուրը քացով էլ բացել, հիմա տեսեք, թե ինչ են անում։ Այստեղ է նաև հայ առաքելական եկեղեցու սպասավորը, ինչպես ասեցի առավոտից։ Եվ տեսեք։ Տեսեք ինչ ա կատարվում։